Բարի երեք, դուք դիտում եք Բացարթակ, այսօր իմ հյուրը քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն է, բարև ձեզ, պարոն Ղևոնդյան։ Եվ այսպես հանրապետական կուսակցությունը Միացյալ Նահանգների նախկին նախագահ Դոնալդ Թրամփին պաշտոնապես առաջադրել է որպես նախագահի թեկնածու։ Տեսակետները տարբեր են, ըստ քաղաքագետների դեմոկրատները կարծես թե հաշտվել են առաջիկա սպասվող պարտության հետ, ամեն դեպքում այս պահին սոցհարցումներն այդպես են ցույց տալիս։ Ըստ ձեզ ինչ կփոխվի աշխարհում եւ մեր տարածաշրջանում, եթե հանկարծ հանրապետականները հաղթեն Միացյալ Նահանգների նախագահի ընտրություններում։ Նախ չեմ կարծում, որ դեմոկրատները հաշտվել են պարտության հետ, այս հարցումներով Թրամփը բավական առաջ է անցել եւ մի փոքր այդ տարբերությունը կրճատվել էր, բայց վերջին իրադարձությունները այդ մահափորձը նորից վերադարձրեց Թրամփի դիրքերը եւ դեմոկրատները բավական լուրջ խնդիրներ ունեն։ Այնուամենայնիվ ես ինքս էլ հետեւում եմ եւ չեմ տեսնում դեմոկրատների մոտ խոճապային դրամադրություններ, աշխատանքային դրամադրություններ են եւ նրանք կարծում են, որ անհրաժեշտ է աշխատել, փորձել այնուամենայնիվ փոխել ծանրության նշանը։ Բայց եթե փոխվի վարչակազմը եւ Թրամփը դառնա հաջորդ նախագահ Միացյալ Նահանգների, դա բավական լուրջ փոփոխություններ կբերի թե Միացյալ Նահանգների ներսում եւ թե արտաքին աշխարհում։ Թրամփը չի թաքցնում, որ վերադարձնելու է իր մեկուսացման քաղաքականությունը, որը բերեց տարածաշրջանային խաղացողների ակտիվացմանը նախորդ իր նախագահության ժամանակաշրջանում եւ մասնավորապես մեր տարածաշրջանում մենք տեսանք Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև համագործակցություն, օրինակ Արցախը կիսելու հարցում։ Ես կարծում եմ այս պահին նման համագործակցություն չի սպասվում, առավել եւս որ Արցախը այլևս չկա, այնուամենայնիվ այն որ տարածաշրջանային խաղացողները ավելի մեծ ազատություն կունենան, կարծում եմ շատ հավանական է։ Դուք եք կարծում, որ Ռուսաստանը, Ադրբեջանն ու Թուրքիան ամեն դեպքում անհամբերությամբ են սպասում ընտրության արդյունքին եւ մասնավորապես եթե նա ընտրվի։ Դե բնական է, եթե նրանց ազատությունը ավելանալու է, եթե որոշում կայացնելու հարցում կարողանալու են իրենք ավելի ծանրակշիռ դերակատարում ունենալ, քան այսօր ունեն, որովհետեւ այսօր Միացյալ Նահանգները բոլոր տարածաշրջաններում, բոլոր գործընթացներում որոշման կայացման հարցում մասնակցություն ունի, բավական ակտիվ մասնակցություն ունի, իսկ Թրամփի դեպքում այդպես չի լինելու, ակնհայտ է, որ Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը, ինչպես նաև այլ տարածաշրջանային խաղացողներ, թե մեր, թե այլ տարածաշրջաններում շատ կցանկանան, որպեսզի այդպիսի զարգացումներ լինեն եւ նրանք կարողանան որոշակի հարցեր լուծել առանց հաշվի առնելու արտաքին ազդեցությունները։ Հունգարիայի վարչապետը հայտարարել է, որ Թրամփը Միացյալ Նահանգների նախագահ ընտրվելու դեպքում մինչև երթմնակալությունը պատրաստ կլինի հանդես գալ որպես միջնորդ խաղաղ բանակցություններում, նաև կարծիքի հայտնել, նկատի ունեմ Ռուսաստան, Ուկրաինա, նաև կարծիքի հայտնել, որ հանրապետական թեկնածուի հաղթանակի դեպքում Եվրամիության եւ Միացյալ Նահանգների միջև ֆինանսական հարաբերությունները կփոխվեն, Բրյուսելը ստիպված կլինի իր վրա վերցնել Ուկրաինային աջակցության ֆինանսական բեռը։ Որոշակիորեն այո, այդպիսի զարգացումներ կանխատեսվում են, հենց դրա համար Գերմանիայում ստեղծվում է ինչ-որ hub, այսպես կոչված, որը ըստ ամենայնի փորձ է կատարվելու, որի միջոցով փորձ է կատարվելու համախմբել Եվրամիության եւ նաեւ Եվրամիությունից դուրս այն պետությունների ջանքերը, ովքեր Ուկրաինայի դիմադրողական հարցում լուրջ ներդրում ունեն, եւ սրա ստեղծման հիմնական պատճառն այն է, որ կա մեծ հավանականություն, որ կարող է վարչակազմը փոխվել Միացյալ Նահանգներում, եւ Օրբանը այս հարցում այո ճիշտ կանխատեսում է անում, բավական մեծ ծառայություն կընկնի Եվրամիության վրա, եթե Եվրամիության լիդերները չընկերկեն, ապա ծառայությունը ստիպված են լինելու տանել, թեև ես չեմ կարծում Թրամփի ընտրվելու դեպքում Միացյալ Նահանգները ամբողջապես դադարեցնի աջակցությունը Ուկրաինային, բայց այն ծավալները, որոնք մենք տեսնում ենք այս պահին, դժվար թե այդ ժամանակ մնան հենց նույն մակարդակին։ Ինչ վերաբերում է Օրբանի այլ մոտեցմանը, այլ խոսքին, թե Թրամփը կարող է միջնորդ լինել, իսկապես Թրամփը այս դեպքում էլ կարող է որոշակի դերակատարում ունենալ, չմոռանանք, որ Օրբանը օրեր առաջ հանդիպեց Թրամփի հետ Վաշինգտոնում եւ շատ մեծ հավանականությամբ քննարկվել է այդ հարցը, եւ Օրբանը հավանաբար Թրամփին ներկայացրել է այն արդյունքները, որոնք նա ստացել է Կիևում, Մոսկվայում եւ Պեկինում կապված ռուս-ուկրաինական հակամարտության հետ, եւ ենթադրում եմ, որ Թրամփը իր մոտեցումը կամ իր պատրաստակամությունը հանդես գալ որպես միջնորդ Օրբանին հաղորդել։ Նաև նա Եվրոպական խորհրդի ղեկավար Շարլ Միշելին ուղղված իր նամակում կոչի արել վերականգնել հարաբերությունները Ռուսաստանի եւ Չինաստանի հետ, քննարկել Ուկրաինայի հարցով խաղաղության համաժողով անցկացնելու հնարավորությունը։ Այսինքն ամեն դեպքում նա փորձում է այս պահին միջնորդ հանդիսանալ, արդյոք արևմուտքը կօգտվի նրա միջնորդական ջանքերից։ Եկեք չբացառենք մի
ներքին չհաստատված իհարկե որոշակի նորություն, որի մասին կարծես թե չեմ հանդիպել, որը մեկը չի խոսում, կա որոշակի հավանականություն, որ Օրբանը Եվրամիության կողմից պատվիրակվել է որպես Թրամփի հնարավոր ընտրության դեպքում Եվրամիության և Միացյալ Նահանգների միջև փոխհարաբերությունների կետ, այսպես ասենք, կամ փոխհարաբերությունները ամուր պահելու կամ զարգացնելու հնարավորություն, և այն, որ այս պահին Եվրամիությունը ինքը Օրբանի հետ ունի խնդիրներ, շատ հնարավոր է, որ դա այս գլոբալ խաղի մի մաս է, պետք չի բացառել, որ Թրամփի ընտրության դեպքում շատ բան կարող է փոխվել նաև Եվրամիության և Միացյալ Նահանգների հարաբերություններում, և Օրբանի նման Ֆիցոյի նման մարդիկ այդ դեպքում անհրաժեշտ կլինեն, որպիսի լուրջ ընդհարումներ տեղի չունենան և ամեն ինչ շատ ավելի հարթ ընթանա Եվրամիության և Միացյալ Նահանգների միջև. Եվ պետք է ասել, որ այս տրամաբանության մեջ, այո, Միացյալ Նահանգների դերակատարումը Եվրամիության Միացյալ Նահանգների միջև փոխհարաբերությունները և Միացյալ Նահանգների ու Չինաստանի միջև փոխհարաբերությունները էական նշանակություն կունենան այն հարցում, թե ի վերջո ինչ ուղղությամբ կզարգանան ռուս-ուկրաինական հակամարտությունը։ Ֆրանսիայի խորհրդարանի ընտրության արդյունքը ձեզ համար սպասելի էր, թե ոչ, պարոն Ղևոնդյան։ Կարծում եմ, այո, երկրորդ փուլի արդյունքները բավական մեծ չափով արտացոլեցին այն իրավիճակը, որը գոյություն ուներ հասարակության մեջ, հասարակության մի հոց հատված լպենի կոմունակիստներն էր ըստ դիտարկման արդյունքների, և այդ հատվածի ձայները ինչ-որ չափով մեղմելու համար մենք տեսանք, որ ձախերը փորձեցին որոշ ընտրատարածներում հանել իրենց թեկնածությունը, ինչը արդյունք տվեց, և Լպենի կուսակցությունը ի տարբերություն առաջին փուլի երկրորդ փուլում երրորդ տեղում հայտնվեց, ինչը լավ նորություն է առաջին հերթին ժողովրդավարական աշխարհի համար, լավ նորություն է տարածաշրջանում գոյատևման համար պայքարող այնպիսի պետությունների համար, ինչպիսին Հայաստանն է, ինչպիսին Ուկրաինան է, և պետք է նշել, որ ձևավորված կոնյուկտուրան, Ֆրանսիայի քաղաքական կոնյուկտուրան ձևավորված այս պահին հնարավորություններ է տալիս շարունակել աշխատել այն ուղություններով, որոնք նախկինում արդեն սկսվել էին։ Բայց այդուամենայնիվ Մակրոնի ղեկավարած կոալիցիան երկրորդ հորիզոնականում է, այս դեպքում ինչ ազդեցություն կունենա Երևան-Փարիզ հարաբերությունների վրա ընտրության արդյունքը։ Ես կարծում եմ, ցանկացած դեպքում Երևան-Փարիզ հարաբերությունները լուրջ խնդիրների չէին բախվի, նույնիսկ Լպենի հաղթանակի դեպքում չէին բախվի, առավել եւս այս դեպքում, երբ ցախերն են առաջին տեղում եւ Մակրոնի կուսակցությունը երկրորդ տեղում է, այնուամենայնիվ եկեք չմոռանանք, որ որևէ մեկի ձայները բավարար չեն ամբողջությամբ կառավարություն կազմելու համար, մեծ է հավանականությունը, որ Մակրոնի եւ ցախերի համատեղ կառավարություն մենք կունենանք, որովհետև այլ կերպ, եթե դիտարկում ենք կառավարություն կազմելու համար կոալիցիաների ձևավորում, շատ քիչ հավանական է թվում գաղափարական անհամաձայնությունների պատճառով, և սա նշանակում է, որ Երևանի և Փարիզի փոխհարաբերությունները էական փոփոխություններ չեն կրել։ Տեսեք, Միացյալ Նահանգներում նոյեմբերի նախագահի ընտրություններին արևմուտքում ամեն դեպքում որոշակի խմորումներ են տեղի ունենում, այս էտապում Հայաստանում նաև առաջարկվում է եվրոինտեգրման հետ կապված հանրաքվե անցկացնել, նրան նաև վարչապետ Փաշինյանը անդրադարձավ, որովհետև կան որոշակի հարցեր։ Ինչ է կարծում, շտապողականություն պետք է մարդիկ կան, որոնք ասում են, որ սեպտեմբեր-հոկտեմբերին պետք է գնալ ընտրությունների, հանրաքվեի, այսպես ասած ոչ թե ընտրության, բայց կան մարդիկ էլ, որոնք պնդում են, որ դա պետք է լինի նոյեմբերից հետո։ Երկու մոտեցում կա այստեղ, առաջին մոտեցումն այն է, որ այս պահին հանրաքվե անել, ինչ կտա դա մեզ, դա հնարավորություն կտա ինստիտուցիոնալացնել այն սպասումները, որ Հայաստանի ժողովուրդը ունի, և անկախ իշխանության այս կամ այն կոնյուկտուրայից այդ հանրաքվեի արդյունքները արդեն որոշակի ազդեցություն կունենան իշխանության վարած արտաքին քաղաքականության նկատմամբ, թեև այստեղ իհարկե կան որոշակի բայցեր, այնուամենայնիվ դրա մասին այս պահին խոսելը նպատակահարմար չէ, բայց մյուս կողմից կա երկրորդ տարբերակը, որի դեպքում որ հնարավոր է աշխատել այդ ուղությամբ, սեփական ներքին տնային աշխատանքը իրականացնել, որոշակի ոլորտներում փորձել հասնել այդ չափանիշներին կամ գոնե մոտենալ այդ չափանիշներին, հետո անել հանրաքվե և դիմել Եվրամիության անդամակցության համար։ Ես կարծում եմ, երկու տարբերակներ ունեն և դրական և բացասական կողմեր, և երկու տարբերակի հավանականությունն էլ այս պահին կա, բայց
Հայաստանի Հանրապետության իշխանությունը պետք է որոշում կայացնի եւ իշխանություն ունենալ հենց նշանակում է որոշումներ կայացնել եւ պատասխանատվություն կրել դրանց համար։ Տեսնենք թե Հայաստանի իշխանությունը ինչ որոշում կայացնի եւ արդյունքների հիման վրա կարծում եմ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը գնահատականը կտա առաջիկա ընտրություններին։ Դուք երկու մոտեցումներից որին եք շատ ավելի կողմ հանրաքվեի հետ կապված։ Ես կարծում եմ երկու մոտեցումներն էլ ընդունելի են, կախված նրանից թե դրա տակ ինչ է կատարվելու, որովհետև կարելի է հանրաքվեն անել, հետո աշխատանքը լճացնել, կարելի է ընդհակառակը հանրաքվե չանել այս պահին, բայց շատ արագ եւ շատ որակով աշխատել տարբեր ոլորտներում եւ փորձել Հայաստանը շատ կարճ ժամկետներում մոտեցնել այդ ճափանիշներին։ Այսինքն շատ ավելի կարեւոր է թե մենք աշխատանքը ինչպես ենք անում, քան այն հանրաքվեն անում ենք հիմա թե հետո։ Ադրբեջանում սեպտեմբերի 1-ին խորհրդարանի արտահերտ ընտրություններ են, անդիմադիր որոշ քաղաքական ուժեր բոյկոտում են, արդեն հայտնի է։ Ինչ կփոխվի ընդհանրապես ընտրության արդյունքից հետո, ավելի ամրապնդվելու է Ալիևի, այսպես ասած, թիմը, որովհետև կա տեսակ այդ, որ ընտրության հիմնական նպատակը, պատճառը Ալիևի թիմի վարկանիշի կանխատեսվող նվազումն է։ Ես կարծում եմ էական փոփոխություն մենք չենք նկատելու, Ադրբեջանում տեղնոցող գործընթացները գտնվում են տոտալ վերահսկողության տակ Ալիևի թիմի կողմից եւ ցանկացած թիվ, որը անհրաժեշտ կհամարեն կնկարվի, ինչպես դա արվեց օրինակ փետրվարին արտահերտ նախագահական ընտրությունների դեպքում, եւ Ադրբեջանի քաղաքականությունը գոնե մեր մասով էական փոփոխություններ չի գրի։ Այսինքն դուք ամեն դեպքում կարծում եք, որևէ փոփոխություն սпасել պետք չէ, բայց ինչպեսին կլինի այս դեպքում միջազգային արձագանքը, երբ անդիմադիր շատ ուժեր արդեն բոյկոտում են ընտրության արդյունքը։ Այնպեսին ինչպեսին այդ միջազգային արձագանքը եղավ օրինակ նախագահական ընտրությունների ժամանակ, այս պահին միջազգային իրավիճակով պայմանավորված Ադրբեջանը բավական կարևոր պետություն է, կապված առաջին հերթին էներգակիրների տարածքի փոխադրման հետ, եւ անկախ դրանից թե ինչ գործընթացներ կլինեն Ադրբեջանում, իհարկե եթե դրանք դուրս չգան որոշակի կարմիր գծերից, մարդկանց գնդակահարություններ, մարտի 1-ի տիպի ինչ-որ բան եւ այլն, ես չեմ կանխատեսում, որ նման զարգացումներ հնարավոր են, մնացած բոլոր ավելի թեթև ելքերով կամ թեթև ընթացքով կանխատեսումների դեպքում միջազգային հանրությունը կշարունակի աշխատել Ադրբեջանի հետ այնպես, ինչպես աշխատել է մինչ այժմ, իհարկե որոշակի ճնշումներ կլինեն Ադրբեջանի վրա, ինչը կա նաև ներկայում կապված Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների հետ, առաջին հերթին իհարկե Արևմուտքի կողմից, իհարկե Ռուսաստանը կշարունակի որպես գործընկեր դիտարկել եւ դաշնակից դիտարկել Ադրբեջանին իր տնտեսական խնդիրները լուծելու համար, ինչը որ կամ ինչ այժմ կարծում եմ շարունակական կլինի։ Այսինքն ճնշումներ կլինեն, բայց գլոբալ առումով աչք կփակեն տեղի ունեցածին վրա, ինչպես եղավ նախկինում նախագահական ընտրությունների ժամանակ։ Այնպես, ինչպես այս պահին Ադրբեջանում բազմաթիվ են մարդու իրավունքների խախտումները, բազմաթիվ են ժողովրդավարության հետ կապված խնդիրները, այնուամենայնիվ արևմուտքի համար դա չէ առաջնային, իսկ արևմուտքը շատ լավ կարողանում է առաջնային և երկրորդային իրարից տարբերել։ Նույն կերպ կլինի նաև այս դեպքում, եթե օրինակ լինեն հետընտրական զարգացումներ եւ լինեն լուրջ իրադարձություններ, արևմուտքը դա եւս մեկ հնարավորություն որպես կօգտագործի Ադրբեջանի նկատմամբ ճնշումները ավելացնելու և ավելի մեծ օգուտներ ստանալու համար։ Դա չի նշանակում, որ այդ օգուտները, այսպես ասենք, նյութական են, ինչ որ գումարի կամ էներգակիների հետ են կապված, այդ օգուտները կարող են լինել օրինակ Հայաստան-Ադրբեջան փոխհարաբերություններում Հայաստանի դիրքերը ամրացնելու համար, ի վերջո Հայաստանին որպես դաշնակից ունենալու նկատառումներով, այսինքն այստեղ կարող է նաև Հայաստանը օգտվել։ Պարոն Ղևոնդյան, ինչու Հայաստանում մարեց հերթական ընդդիմադիր շարժումը։ Ես շատ հաճախ եմ ես հարցը տալիս, որովհետև կա տարբեր տեսակետ, կան մարդիկ, որոնք պնդում են, որ ընդդիմության առաջնորդի խնդիր կա, այսինքն փոխվեցին առաջնորդները, բայց միևնույն է կապը նախկին առաջնորդների հետ կար։ Օրակարգի բացակայություն, թե նաև խնդիր այն է, որ այսպես ազգային ազատագրական կարգախոսներով, հայտարարություններով արդեն մարդկանց փողոց դուրս չես բերի։ Երկու էական առանցքային խնդիր կա, որոնց արդյունքում մարեց այս շարժումը եւ որոնց արդյունքում պիտի մարեր այս շարժումը, ինչի մասին թե ես թե բազմաթիվ այլ վերլուծաբաններ հենց սկզբում ենք խոսել, ապրիլ ամսից ենք խոսել։ Առաջինը դա այն է, որ այս պահին Հայաստանում իշխանության փոփոխության օրակարգ որպես այդպիսի գոյություն չունի, այսինքն Հայաստանի Հանրապետության բնակչության մեծ մասը իշխանության փոփոխությունը այս պահին չի ցանկանում, անկախ նրանից գոհե թե դժգոհ է Հայաստանի ներկայ իշխանությունների վարկագծից, այնուամենայնիվ այդ օրակարգը այս պահին չի ստանում աջակցություն Հայաստանի Հանրապետության ժողովրդի մեծամասնության կողմից։ Եվ երկրորդը ընտրված մարտավարությունը, այն մարտավարությունը, որը ընտրվել էր, ենթադրում էր մարդկանց մեծ զանգվածների հավաքագրում եւ ցանցային գործընթացների իրականացում, բայց ելնելով առաջին ուրեմն գործոնից, այն որ
չկա իշխանության փոփոխության օրակարգ մեծամասնության մոտ, ակնհայտ է, որ հնարավոր չէ մարդկանց առանց իրենց ցանկության մոբիլիզացնել եւ իրականացնել ցանցային գործողությունները, առավել եւս որ ցանցային գործողությունները ենթադրում է այդպես միագից հիերարխիկ կառավարման բացակայություն, այսինքն մարդիկ պետք է ինքնակազմակերպվեն։ Իսկ ինքնակազմակերպվել այն մարդկանց համար, ովքեր չեն ցանկանում այդ նպատակի իրականացումը, կարծում եմ աբսուրդի ժանրից է, եւ այս ընտրված մարտավարությունը դա էլ երկրորդ գործոնն է։ Այս երկու գործոնները արդեն ցույց են տալիս այն սկզբում, որ այսպես կոչված շարժումը որևէ քաղաքական լուրջ նպատակ իրացնել չի կարողանալ։ Այսինքն ինչու, եթե մարդկանց, ոնց ինչպես դուք եք ասում, մի որոշ մաս անգամ դժգոհ է իշխանությունից, բայց չի գնում որևէ ընդդիմադիր, մինչև այս պահը հայտնի ընդդիմադիր ուժերի հետևից, որոնք ակցիաներ են կազմակերպում։ Որովհետև դժգոհ լինել իշխանությունից եւ ցանկանալ իշխանության փոփոխություն, դրանք երկու քաղաքագիտորեն տարբեր կատեգորիաներ են։ Այո, դժգոհ են, այո, չեն ցանկանում, որպեսզի Հայաստանի իշխանությունը ինչ որ բան իրականացնի, որը իրականացնում է, եւ այնուամենայնիվ այդ մարդկանց մի մասը ցանկանում է, որպեսզի ինչ որ մի այլ բան, որը իրականացնում է Հայաստանի իշխանությունը, շարունակի իրականացնել։ Դա կարող է լինել ասֆալտ նորոգերուց սկսած, մինչև, չգիտեմ, գյուղերում մանկապարտեզներ բացելը։ Այնուամենայնիվ այդ մարդիկ դժգոհ են առաջին, երկրորդ, երրորդ կետերից, բայց գոհեն 4-րդ եւ 5-րդ կետերից, եւ այդ պատճառով էլ այս պայն իշխանության փոփոխություն չեն ցանկանում, այնուամենայնիվ քննադատելով իշխանությունը մեր նշած առաջին 3 կետերի համար։ Տեսեք, անդիմությունը Բաքրատ Գալստանյանի ամեն դեպքում ղեկավարած շարժումը հայտարարում է, որ Աշնանը ավելի հուշկու պայքար են սկսելու սխալները ուղղելուց հետո։ Դուք կարծում եք, որ Աշունը թեժ կլինի, թե ուղղակի հերթական հայտարարություններն են որպես փոփանք։ Ես կարծում եմ, դրանք ուղղված են իրենց ներքին լսանին, իրենց հետևորդներին, որպեսզի հիասթափությունը հնարավորինս ավելի քիչ լինի։ Դժվար թե Աշնանը լուրջ զարգացումներ տեղի ունենան, հաշվի առնելով առաջին հերթին նախկին փորձը, նախկինում երբ եղել են լուրջ փորձեր, դրանից հետո ինչ որ ժամանակ է պետք եղել տարբեր քաղաքական ուժերի, որպեսզի նրանք իրենց ռեսուրսները համախմբեն, վերադարձ կատարեն, նորից նոր գործընթացներ մշակեն եւ իրականացնեն, եւ այդ ժամանակը սովորաբար տևել է կես տարուց մինչեւ 1 տարի։ Այնպես որ ես ենթադրում եմ, որ Աշնանը, եթե նույնիսկ գործընթացներ լինեն, դրանք լինելու են ինտենսիվությամբ շատ ավելի թույլ, քան նախորդներն էին։ Եվ վերջին հարցը, վերադառնալով եվրոինտեգրման թեմային, պարոն Ղևոնդյան, դուք կարծում եք, որ եվրոինտեգրմանը այլընտրանք կա, թե եվրոինտեգրումը դա պարտադիր պայման է։ Այս պահին Հայաստանի համար եվրոինտեգրմանը այլընտրանք չկա, որովհետև եվրոինտեգրման այլընտրանքը Հայաստանի պետականությունը վտանգի տակ դնելն է։ Դա կապված է նրա հետ, որ այլ ուղություններում, առաջին հերթին իհարկե Ռուսաստանի հետ ընդհանուր տեսլական ընդհանուր ապագա ձևավորելու դեպքում Հայաստանին չի սպասվում ոչինչ, քան դառնալ Ռուսաստանի ինչ-որ մի մասը, ինչու՞, որովհետև ուղղակի Մոսկվայում են այդպես ծրագրել եւ հետեւողականորեն փորձում են իրականացնել, ոչ հիմա, բավական ավելի շուտ։ Ընդ որում, այն ինչը նաեւ սպառնում է Վրաստանին եւ ինչը նաեւ սպառնում է որոշակի զարգացումների դեպքում Ադրբեջանին, գուցե Ադրբեջանի բնակության համար ես Վրաստանը չեմ նշում, որովհետև տեսնում եք, որ այդպես չէ, բայց գուցե Ադրբեջանի բնակության համար դա ընդունելի տարբերակ է, բայց Հայաստանի Հանրապետության բնակության համար պետականության կորուստը ընդունելի տարբերակ չէ, հետևաբար մենք ստիպված ենք գնալ եվրոինտեգրման ճանապարհով, ինչը ոչինչ չի երաշխավորում, բայց հնարավորություններ կան այն դեպքում, երբ հակառակ ուղղությունը երաշխավորում է պետականության կորուստը։ Մի փոքր էսպես գուցե փիլիսոփայական հարց, բայց ամեն դեպքում այն ինչ տեղի ունեցավ Վրաստանում, չնայած այնտեղ սպասում են առաջիկա ընտրության արդյունքին, այն ինչ տեղի ունեցավ Վրաստանում եւ այն իրավիճակը, ինչ տիրում է Ադրբեջանում, արդյոք այս ամեն ինչը ցույց չի տալիս, որ Ռուսաստանը ամեն դեպքում փորձում է վերականգնել իր այսպես կարմիր բանակի միջոցով վերականգնել նախկին խորհրդային միությունը։ Դա վերջին զարգացումները չեն, Ռուսաստանը բավական երկար ժամանակ արդեն բացեի բաց խոսում է այդ մասին, եթե չի խոսում անձամբ Ռուսաստանի նախագահը, ապա խոսում են տարբեր փորձագետներ, տարբեր քաղաքական գիտության ներկայացուցիչներ, եւ պետք է նշել, որ թե Արցախի 44-օրյա պատերազմը, թե դրանից հետո տեղի ունեցած իրադարձությունները Հայաստանում, Վրաստանում, Ադրբեջանում, թե Ուկրաինայի պատերազմը, բոլորը նույն տրամաբանության մեջ են, այն տրամաբանության, որ Ռուսաստանը ցանկանում է տարածքներ գրավելու միջոցով վերականգնվել որպես համաշխարհային քաղաքական դաշտում բևեր, ինչը նա կորցրել է առաջին հերթին այն պատճառով, որովհետև տեխնոլոգիապես հետամնաց է եւ չի կարողանում հասնել Միացյալ Նահանգների եւ Չինաստանի տեխնոլոգիական առաջընթացի հետևից, եւ փորձում է այդ բացը լրացնել տարածքների միջոցով։
Շնորհակալություն։ Հիշեցնեմ, իմ հյուրը քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանն էր։ Շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։